Համազգային վստահություն խորհուրդ, տարվա ապրանքանիշ եւ տարվա հանրային ծառայող ամենամյա մրցանակաբաշխություն։ Ովքեր են առաջատարները, ծանոթանանք միասին։ Գնահատված լինելը, երբ տեսնում ես, որ կատարված աշխատանքը իր արդյունքը տվել է, զգում ես հաճախորդների գոհունակությունը եւ վերջի վերջո տեսնում ես քո թիմի հզոր լինելը։ Աշխատել եւ աշխատել նվիրումով, սիրով, ծառայել ժողովրդին, ծառայել լավ գործին եւ կարեւորը, որ այդ ամենը գնահատվի։ Գնահատված լինելը դա էմոցիոնալ շատ կարևոր ֆակտոր է, որ զգում ես, որ մարդկանց օգուտ ես տվել, որ զանգում են, շնորհակալություն են հայտնում այդ չլուծված խնդրի համար, դա էմոցիոնալ շատ մեծ աջակցություն է մեզ տալի։ Գնահատված լինելը առաջինը դա մեր հաճախորդների գնահատականն է, դա նշանակում է, որ մենք աշխատում ենք ճիշտ։ Գնահատված լինելը իմ կարծիքով լինել սպառողի կողմից ընտրված։ Դա թիմային աշխատանքի արդյունք է, պատասխանատվություն, ինչպես նաև հարգանք քո աշխատանքի նկատմամբ։ Պարտավորեցնում է էլ ավելի լավ աշխատել, հա, էլ ավելի սրտացավ լինել ոլորտին։ Երբ որ ստանում ենք այդ գնահատականը, շատ ոգևորող եւ տրամադրող է, որ ավելի լավ, ավելի որակով աշխատանք։ Գնահատված լինելը կարծում եմ, որ ավելի լավը լինելու, ոլորտում լավագույնը դառնալու հնարավորություն է։ Մեր համար գնահատված լինելը մեր հաճախորդներին սպասարկել որակով ապրանքով։ Շատ հաճելի է բնականաբար գնահատված լինելը, հատկապես հայ սպառողի կողմից։ Գնահատված լինելը դա շարունակվող աշխատանքի ամենամեծ հիմնասյունն է։ Գնահատված լինելը, կարծում եմ, հենց հաջողությունների եւ ապրածդ կյանքի գնահատականն է։ Ավելի շուտ պարտականություն, պարտավորություն, որ լինենք ավելի լավ եւ ձգտենք միշտ ավելի լավին։ Գնահատված լինելը դա շատ կարևոր է, ստիմուլ է։ Եթե քեզ գնահատում են, ուրեմն դու լավ ես աշխատում, ճիշտ ես աշխատում։ Իրականում գնահատված լինելը ցանկացած ընկերության համար է կարևոր արժեք, կապ չունի մեծ թե փոքր։ Ինձ համար ընդունելի է, երբ որ մարդը անձը գնահատված է լինում, անձը հենց իրենով որպես մարդ։ Գնահատված լինելու համար նախ եւ առաջ ընկերությունը պետք է լինի հուսալի եւ վստահելի։ Պետք է ձգտի զարգանալ, նորամուծություններին հետևի, իր որակի ու աշխատանքի պատասխանատվությանը։ Ամենաառաջինը պետք է սպառողի վստահությունը քո նկատմամբ դա գնահատված լինի։ Որ այսօր մենք հասել ենք այս արդյունքին, միասին բոլորս շնորհավորել ենք այդ առիթը։